Հենց այս պայն էլ կգմս-ի դիմաց բողոքի ակցիա է, կարո՞ղ տեսակ։ Մենք ազատ պետություն ենք, որ ինստիտուցիան ինչ իրավունք ունի, իրացնում է, շատ նորմալ։ Պահանջում են ձեր հրաժարականը։ Ես արդեն ասացի։ Դուք Տիկին Անդրեասյան, ասում են, որ պետությանը դեմ դասագիրք եք ուզում շրջանառության մեջ դնել, և չեք հրաժարվում է դասագրքից։